Շիրակի մարզի բռնցքամարտի հավաքականի գլխավոր մարզիչ, քաղաքապետարանի մասնակիտացված մարզադպրոցի տնօրեն, Եվրոպայի չեմպիոն սպորտի վաստակավոր վարպետ Մեխակ Ղազարյանն ընդգծված դժվարություններ ունի։ Մեր առաջատար բռնցքամարտիկներից ոչ բոլորն են ներկա պահին Գյումրիում, իսկ մեծահասակների ընտրանին նախապատրաստվում է հեղինակավոր միջազգային մրցաշարի։ Երևանում կայանալու է խորհրդային միության վաստակավոր մարզիչ Էդուարդ Արիստակեսյանի նվիրված հուշամրցաշարը, որը պարոն Ղազարյանի խոսքերով նախընտրական փուլ է, և հաղթողները ազգային հավաքականի կազմում նոյեմբերին կմասնակցեն Եվրոպայի առաջնությանը։ Այս մրցումներում հաղթելը երազանքի պես մի բան է գյումրեցի բռնցքամարտիկների համար, բանն այն է, որ 21 տարի առաջ միայն Մեխակ Ղազարյանին հաջողվեց նվաճել Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը, որը մինչև օրս մեր քաղաքի Կաշվե ձեռնոցի վարպետների համար մնում է անգերազանցելի, ու դատելով մեր համակաղակացիների ընդհանուր մարզավիճակից, մոտ ժամանակներս դժվար թե այդ բանը տեղի ունենա։ Այնուամենայնիվ, հիմա էլ մեր հավաքականի կազմը գոնե հարաբերական մակարդակով բավականին ներկայացուցչական է։ Այդ բռնցքամարտիկներն են 51 կիլոգրամ քաշային Հայաստանի երիտասարդների չեմպիոն Մանվել Սարգսյանը, 54 կիլոգրամ քաշային երիտասարդների մրցանակակիր Գևորգ Ղարիբյանը, հանրապետության երիտասարդների ու պատանիների չեմպիոն 57 կիլոգրամ քաշային Մկրտիչ Միքայելյանը, Եվրոպայի պատանեկան առաջնության արծաթե մեդալակիր 60 կիլոգրամ քաշային Հայկ Սեյրանյանն ու նույն քաշային կարգի եւս մեկ բռնցքամարտիկ Հայաստանի երիտասարդների մրցանակակիր Լևոն Մինասյանը, տաղանդաշատ Գոր Հարությունյանը, որը 64 կիլոգրամ քաշային կարգում հասցրել է դառնալ Հայաստանի երիտասարդական ու պատանեկան առաջնությունների հաղթող, 69 կիլոգրամ քաշայիններ Հանրապետության երիտասարդների ու պատանիների բազմակի չեմպիոն Արման Մինասյանն ու Հայաստանի երիտասարդների չեմպիոն պատանիների արծաթե մեդալակիր Արմեն Բաղդասարյանը, ինչպես նաև 75 կիլոգրամ քաշային կարգը ներկայացնող Գևորգ Ավետիսյանը, ում երկու անգամ աջողվել է Հայաստանի մեծահասակների առաջնությունում մրցանակակիր դառնալ։ Այսօր նրանք են մեծահասակների հավաքականի մեր հույսերը։ Գյումրիի քաղաքապետարանի խաղերի մանկապատանեկան մարզադպրոցի թիմը հասավ մեծ հաջողության։ Մեր բասկետբոլիստուհիները Հայաստանի պատանեկան առաջնությունում գրավեցին առաջին տեղը։ Վերջին 20 տարիների ընթացքում սա մեր աղջիկների երկրորդ նմանատիպ հաջողությունն է։ 2006 թվականին առաջին անգամ մեր մարզուհիները կանգնեցին հաղթողի պատվանդանին, սակայն այս անգամ մասնակիցների կազմը անհամեմատ ուժեր էր։ Թիմի գլխավոր մարզիչ Գագիկ Վարդանյանի սանուհիները խմբային մրցաշարում առավելության հասան Վանաձորի 52-27, Երևանի օլիմպիական հերթափոխի մարզօջախի 49-16, ապա Միկա ակումբի նկատմամբ 29-11 հաշիվներով։ Այս հանդիպումներն անցկացվեցին եզրափակիչ փուլի շրջանակներում։ Կիսաեզրափակչում ծնկի եկավ Արաբկիրի թիմը 21-40 արդյունքով, իսկ եզրափակիչ մրցավեճում մեր աղջիկները 54-35 աշխով պարտության մատնեցին լավ համալրում ունեցող Էրեբունի ակումբին։ Եվ քաղաքապետարանի խաղերի մանկապատանեկան մարզադպրոցի մարզադահլիճում կայացավ մրցանակների հանձման հանդիսավոր արարողությունը։ Մարզադպրոցի տնօրեն միջազգային կարգի սպորտի վարպետ Գալուստ Աբրահամյանը առաջնության հաղթողի ոսկե մեդալներն ու պատվոգրերը հանձնեց մեր մարզուհիներին, այդ թվում առաջատար հնգյակին, որի խաղային ձեռագրով պայմանավորվեց մեր բասկետբոլիստուհիների հաղթանակը։ Նրանք են թիմի ավագ և առաջնության լավագույն ռմբարկու Հերմինե Հակոբյանը, որը եզրափակիչ մրցաշարում 82 միավոր պարգևեց մեր թիմին, ինչպես նաև Ալլա Մանուկյանը, Մերի Փանոսյանը, Անահիտ Ղարիբյանն ու Վարդուշ Մկրտչյանը։ Ապա Հայաստանի Ֆեդերացիայի անունից Շիրակ աշխարհի սպորտ հաղորդաշարի հեղինակը հաղթողի գավաթը հանձնեց մարզադպրոցի տնօրենին։ Բացի գլխավոր մարզիչ Գագիկ Վարդանյանից, այս մրցումներին աղջիկներին նախապատրաստեց նաև 18-ամյա Դերատի մարզիչ Գոհար Մկրտչյանը, որը 2 տարի առաջ թիմի ավագի կարգավիճակում առաջին անգամ Գյումրի բերեց հաղթողի գավաթը։ Հիմա հերթը մեր մեծահասակ բասկետբոլիստուհիներին է, որոնք անցյալ տարի արդեն դարձել են Հայաստանի առաջնության հաղթողներ։ Շիրակի մարզի ատլետիկայի ֆեդերացիայի նախագահ հանրապետության վաստակավոր մարզիչ Յաշա Եղիազարյանը գոհունակությամբ է նշում, որ այս մրցաշրջանում իր ղեկավարած մարզադպրոցն ու քաղաքապետարանի համանուն կառույցը ԽՍՀՄ չեմպիոն միջազգային կարգի սպորտի վարպետ Հովանես Ստեփանյանի գլխավորությամբ հասել է ակնառու հաջողությունների հանրապետական առաջնություններում։ Ճիշտ է, Գյումրին այսօր զուրկ է միջազգային միաչափերին համապատասխան մանեժից, ինչպիսին կա Վանաձորում։ Այնուամենայնիվ, քաղաքային մարզադաշտի հնարավորություններով առայժմ ստիպված են բավարարվել։ Անշուշտ մեր հաջողություններում իր անժխտելի անվանն ունի Հայաստանի բազմակի չեմպիոն Սևակ Եղիկյանը, որն անհամեմատելի է 3000 և 5000 մետր երկար վազկատարածություններում։
Նորից լուրջ ձերբերումներ ունեցան Հարությունյան քույրերը, Լիլիթն ու Քրիստինեն։ Նրանք 4 անգամ 100 մետր փոխանցումավազքում Ռիտա Ներսիսյանի եւ Ասիա Լևոնյանի հետ դարձան Հայաստանի չեմպիոն ու հիներ, իսկ Քրիստինեն նաեւ Նիզակի նետում մրցաձևում ճանաչվեց առաջինը։ Լիլիթը խիստ մարտականորեն է տրամադրված։ Ես դարձել եմ Հայաստանի չեմպիոնի, հիմա պատրաստում եմ 2010 թվականին Օլիմպիադայում եւ հույսով եմ նորից կհաղթեմ այդ մրցումներին։ Հայաստանի չեմպիոնի կոչումը նվաճել է նաև մարզիչ Վարդան Վտոյանի որդին Ժորան, որը հաղթեց 400 մետր արգելավազքում, իսկ 400 մետր վազկատարածությունում կանգնեց պատվո արտակի երրորդ աստիճանին։ 400 մետր արգելավազքում երրորդ տեղ գրավեց մեր մյուս համակարգացին Լենցիկ Սուկյասյանը, Ռիմա Կուրգինյանն էլ հերացածքում գրավեց երկրորդ տեղը։ Այս մարզիկ մարզուհիների համար մրցաշրջան 2008-ն արդեն ավարտված է, իսկ ահա Սևակ Եղիկյանը դեռ մրցանակի տիրանալու հույսեր է պայպայում։ Դեկտեմբերի 14-ին Բելգիայի Բրյուսել քաղաքում կայանալու է կրոսավազքի Եվրոպայի առաջնությունը։ Նա Հայաստանի հավաքականի կազմում կփորձի ապացուցել, որ իր պոտենցիալով կարող է հավասարի պես մարտնչել նաև հին աշխարհամասի լավագույն պատվիրակների հետ։ Այսօր Հայաստանի ատլետիկան հետին դիրքերում է, նույնիսկ ԱՊՀ մակարդակով, իսկ Եվրոպայի ռեկորդակիր Ռոբերտ Էմիանի կամ Արմեն Մարտիրոսյանի Ատլանտայի 5-րդ ցուցանիշը մնում են անգերազանցելի։ Պաստորեն խորհրդային դպրոցի փլուզումից հետո անկախ Հայաստանը դժվարությամբ է կերտում իր տարեգրությունը այս մարզաձևում, որն իհարկե հիմք չի տալիս հիասթափվելու ու չպայքարելու բարձր նպատակների համար։ Հայաստանի ազգային առաջնությունում հանդես եկող Գյումրիի Շիրակը թեև ունի դժվարություններ ընթացիկ մրցաշրջանում, սակայն ունի նաև հերանեկարներ։ Հանրահայտ է, որ մեր քաղաքի վարպետ թիմը միակն է հարաբերության բարձագույն խմբի թիմերի մեջ, որն ապավինում է բացառապես սեփական կադրերին։ Թեև դժվարություններ կան, ի վերջո տաղանդներ ամեն տարի չեն ծնվում, այնուամենայնիվ մեր թիմերը շարունակում են պայքարել Հայաստանի տարբեր տարիքային առաջնություններում և կադրեր մատակարարել մեր մեծահասակների թիմին։ Մասնավորապես Հայաստանի առաջին խմբի առաջնությունում է հանդես գալիս Շիրակ երկու թիմը, որը մարզում է Աշոտ Պետրոսյանը։ Ճիշտ է, մեր վարպետ թիմի փոխարինող կազմին դժվարությամբ են տրվում հաղթանակները, սակայն Շիրակ երկուսը երբեք չի դրել իր առջև պայքարել փոքր ոսկե մեդալների համար, ու թիմի հիմնական նպատակը մնում է նույնը՝ իր կադրերն ուղղորդել Գյումրիի մեծահասակների թիմ։ Եվ ուրախալի է, որ այսօր Շիրակի հիմնական կազմում են հաճախակի այդ թվում դուստր թիմի 3 ֆուտբոլիստներ՝ Կարեն Կարապետյանը, Արմեն Ղազարյանն ու Մկրտիչ Նալբանդյանը, իսկ Ռայմոնդ Զադուրյանին հաջողությամբ է փոխարինել դարպասում Երվան Թունանյանը։ 22-րդ տուրում Շիրակ 2-ը 1-0 հաշվով պարտության մատնեց աշտարակի Միկա 2-ին և հաղթական գոլը հանդիպան սկզբնամասում խփեց հենց Կարեն Կարապետյանը։ Ակումբի նախագահ Գարդիկ Խաչատրյանի ջանքերով ևս երկու թիմեր են ստեղծվել, որոնք ոչ առանց հաջողության խաղում են Հայաստանի պատանեկան առաջնություններում։ Այս տարբեր տարիքային թիմերին մարզում է Շիրակի նախկին հարձակվող հարաբերության կրկնակի չեմպիոն Հրաչիկ Ավետիսյանը։ Շատ հեղինակավոր ճանաչված մասնագետներ հաճախ են դրվատանքով արտահայտվում Շիրակի ֆուտբոլիստների մասին։ Ձեր թիմն ապագա ունի, քանի որ ապահովել է մանկապատանեկան հերթափոխի ներկայությունը, ասում են նրանք։ Մենք նույնպես հավատում ենք Շիրակի ապագային։ Ուշուսանդայի Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ, Հայաստանի ֆեդերացիայի փոխնախագահ, հարաբերության վաստակավոր մարզիչ Հրաչ Կարապետյանին օրերս շնորհվեց միջազգային կարգի մարզչի կոչում Հայ-Սև գոտիների միության կողմից։ Այս մասնագետի վաստակը արևելյան այս մարտարվեստի զարգացման ու մասսայականացման գործում շատ մեծ է, ու քանի որ Ուշուսանդան դարձավ օլիմպիական խաղերի առաջին ցիցեռնակը և մարզաձևի պատվիրակները Պեկինում հնարավորություն ունեցան դրսևորելու իրենց ընտունակությունները, ուստի զարմանալի չէ, որ պարոն Կարապետյանն այսօրվանից ծանրաբեռնված մարզումներ է անցկացնում ոչ միայն մեծահասակ մարզիկների, այլև պատանեկան հերթափոխի հետ։ Չէ՞ որ 4 տարի անց Լոնդոնում կայանալիք 30-րդ ամառային օլիմպիական խաղերում Հայաստանը հնարավորություն կստանա մրցանակների համար պայքարելու, և բացառված չէ, որ Հրաչ Կարապետյանն իր թիմը համալրի նաև գյումրեցի մարզիկներով։ Իսկ նկարահանման առիթ կար, քանի որ գյումրեցի պատվիրակները մասնակցեցին Արարատի ու Արագածոտնի մարզի բաց առաջնություններին, որոնք բավականին ուժեղ կազմ էին հավաքել, ու մի հանգամանք պարզվեց։ Գյումրեցիներն այսօր շատ բարձր դիրքեր են գրավում մեր հանրապետությունում։ Հրաչ Կարապետյանը խստապահանջ մասնագետ է և բազմից է կրկնում, որ անցյալի ձերբերումները դրանք արդեն պատմություն են։ Հարկավոր է առաջ նայել ու լրջորեն նախապատրաստվել հանրապետական ու միջազգային տարաբնույթ մրցաշարերին։ Գաղտնիք չէ, որ այսօր իր կարողություններով ու տեխնիկա-տակտիկական բագաժով տարածաշրջանի թիվ 1 մարզիկը Արման Գրիգորյանն է։
Նա 2007 թվականին մասնակցելով Եվրոպայի մեծ ասակների առաջնությանը դարձավ արծաթե մեդալակիր։ Սակայն ընթացիկ տարին այնքան էլ հաջող չդասավորվեց Արմանի համար։ Մեր միջազգային կարգի սպորտի վարպետը վնասված կստացավ և շուրջ կես տարի զրկվեց մրցումներին մասնակցելու հնարավորությունից։ Արման, նա խոսենք այն մասին, որ անցած մրցաշրջանում Եվրոպայի փոխ չեմպիոնի կոչումը նվաճելուց հետո դու վնասված կստացար։ Ինչքան ժամանակ է չէիր կարողանում մասնակցել։ Մոտավորապես մի 5 ամիս բուժումներից հետո վերականգնվեցինք և պարապում ենք աշխատենք ալիք մրցումներում, մրցաշարերում հաջողությամբ հանդես գանք, հուսապահապ չանենք մեր գյումրեցի մարզասերներին։ Պարկելու ժամանակահատվածը շատ դժվար էր անցնում։ Ի վերջո Գործունյա Մարզիկի համար, որը անընդհատ մրցումների է մասնակցում, օրերը տարիներ են տևում։ Ինչով էիր անցկացնում այդ ժամանակահատվածը, կարդում էիր կամ ասենք ինչ-որ առանձնատուկ գործերով էիր զբաղվում։ Հաջողում էի պարապմունքների, չնայած թեթև պարապմունքներ էի, թեթև մարզումներ էի տանում։ Ինգերների, սպորտսմենների շրջապատում դժվար էր, սակայն անցանելի էր, կարողացանք անցնենք այդ դժվարին փուլը։ Շատ լավ, դու մասնակցելով միանգամից երկու խոշոր մրցաշարերի Արարատի և Արագածոտ դիմարզի նաև պրոֆեսիոնալների մենամարտում ճանաչվեցիր հաղթող, մրցակիցները ուժեղ էին, առանձնացրու նրանց, եթե կան իրոք արժանի մրցակիցներ։ Արժանի մրցակից կար, մեր հավաքականում 52 քաշային, 52 կիլոգրամ քաշային կարգում մեր կիրովականցի Մարզիկը բարձրացրել էր քաշը։ Ուժեղ եզրափակիչում հանդիպեցի նրա հետ և հաղթեցի։ Դժվարին հաղթանակ էր։ Դժվարին էր, բայց իմ մեջ ուշ կդա, կարողացա հաղթեի։ Առաջիկայում քեզ սպասվում է նոր փորձություն։ Պաստորեն նոյեմբերին կայանալու է Կամբատ բոքսի այո պրոֆեսիոնալների մրցաշար Երևանում, որը բավականին ուժեղ կազմ է հավաքել։ Դու որպես Գյումրեցի միակ միջազգային կարգի սպորտի վարպետը հավանաբար նրանց համար շատ ուժ մրցակից ես։ Պատրաստվում ենք այդ լուրջ մրցումներին, որովհետև դա մեծ նշանակություն ունի, որովհետև կարող է միջազգային կարգի մրցաշար լինի, սպասում ենք դրսից հյուրեր, դրանից բացի նաև ունենք Արցախում կայանալիք միջազգային մրցումներ, որը կայանալու է Ստեփանակերտում նոյեմբեր ամսվա վերջում, դա կլինի մեր վերջին մրցումները, այս տարին փակելու ենք Արցախի մրցումներում։ Շատ լավ, եւ վերջին հարցս, դեր մրցաշրջան 2008-ը չի ավարտվել, այնուամենայնիվ դու քո ես կոմերցիալույթներից այս տարի։ Այս տարի այդքան էլ չէ, որովհետեւ վնասվածքի պատճառով շատ հետ ընկանք, բայց հույսեր ունենք գալիք տարում 2009 թվականին աշխարհի առաջնությանը մասնակցենք, որը կայանալու է Կանադայում։ Հույս ունենք, որ քաղտենք, դառնանք աշխարհի չեմպիոն։ Հրայր Կարապետյանի համար ինչ-որ առումով անսպասելի էր միջազգային կարգի մարզչի կոչումը, թեև նա վաղուց էր արժանի այս պատվին։ Ուղղակի գեր զբաղված լինելով անընդհատ մրցումների և ուսումնամարզական հավաքների մեկնելով, նա իր ժամանակը նվիրում էր իր սաներին, նրանց հաջողությունների հիմնակարը դնելով և իր անձնականը հետին պլան մղելով։ Ինչ կարող ես ասել, այսպիսին է մարզչի հոգնատանջ ու բազմազբաղ աշխատանքը։ Պարոն Կարապետյան, նախուսում եմ շնորհավորել միջազգային կարգի մարզչի կոչումը ստանալու կապակցությամբ, պաստորեն դուք Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ եք միանգամից երկու մարզաձևերում՝ սանդա, ուշու և քիքբոքսինգ, և ահա նրան ավելացավ միջազգային կարգի մարզիչը։ Ինչ է տալիս այն ձեզ։ Կոչումները տալիս այն, որ մենք ավելի փորձառու ենք դառնում, ամեն անգամ մի նորություն է մտնում, ավելի է մարդ ուրախանում, ավելի է առաջ գնում և ցանկություն է հայտնվում, որ նորից նոր քայլեր, նոր աշակերտներ, նոր սաներ, ավելի բարձր արդյունքներ տալու համար և ավելի որակավորում բարձրացնելու համար։ Եթե դուք ամեն ինչ այստեղ սկսել եք զրոյից, քանի որ ունեք ընդամենը մեկ միջազգային կարգի սպորտի վարպետ, սան մնացածները բոլորը հիմնականում երիտասարդներ են կամ սպորտի վարպետության տեխնացուներ, դժվար չէ նորից անցնել այդ մեծ ճանապարհը, մինչև հասնեն նրանք արժանի բարձունքի և հետագայում մասնակցեն աշխարհի ու Եվրոպայի առաջնություններին։ Դժվարություններ կան, բայց եթե կա ցանկություն, դժվարությունները հաղթահարում ենք արդեն, նույն կարելի ասել նույն պատմությունը, ինչ ասենք 10 տարի առաջ, նորից սկսել ենք նույն պատանիները, երիտասարդները, և կարող եմ ասել, որ շատ լավ արդյունքներ ունենք, հարկացու արդեն երիտասարդական պատաններից տեղափոխվել են երիտասարդական Տարիկ, Լևոնը, Հարությունը, որոնք լավ արդյունքներ են, արդեն
մեծ հույսեր ունենք, որ մեծահասակների մեջ լավ արդյունք դնեն։ Եվ մեծահասակների մեջ ունենք նաև Շալյապին Խաչիկը, երևի գիտեք արդեն, որ 5 տարի ընդմիջումից հետո նորից սկսել է իշ լավ արդյունքները ցույց տալ պրոֆեսիոնալ մենամարտում, թե Հայաստանի առաջնություններում Արման Գրիգորյանի հետ լավ մեծ արդյունքներ են, տարբեր քաշային կարգերում լավ արդյունքներ են։ Եվ հույսեր ունենք, որ մյուս տարի հավաքականում նաև կընկերվի Շալյապին Խաչի և տա աստված մասնակցի աշխարհի առաջնություններին, որը տեղի կունենա Կանադայում օգոստոս ամսին։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը փաստորեն հանդիսանում է այս մարզաձևի պատվավոր նախագահը, և որքան գիտեմ, նա և ֆինանսապես, և նյութապես, և բարոյապես մարզակույքով ամեն ինչով մեծ աջակցություն է ցույց տալիս։ Նրա ներկայությունը ինչ-որ առումով խթանում է մարզաձևի զարգացմանը և անձամբ ձեզ մղում է նոր սխրանքների։ Հարցս ավելի շատ բարոյա հոգեբանական տեսանկյունից է։ Իհարկե, երբ ունենում ես, այսպես ասած, թիգունք, այսինքն մարդ, որը կանգնած է քեզ օգնելու հարցերով, ամբողջ Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիային մեծ թիգունք է և օգնություն է Սերժ Ազատիչի ներկայությունը և օգնությունը, այսինքն բոլոր Եվրոպայի և աշխարհի առաջնությունները, նաև հավաքները ուսումնամարզական, իր շնորհիվ Սերժ Սարգսյանի է, որը ֆինանսապես մեզ օգնում է։ 2012 թվականին, եթե չեմ սխալվում, Լոնդոնում կայանալիք ամառային օլիմպիական խաղերի ծրագրում ընդգրկվելու է նաև ուշու սանդան։ Դա դառնալու է հիմնական մարզաձև, թե պետք է նախ ցուցադրական ինչ-որ մրցելույթեր տեղի ունենան, որից հետո միջազգային օլիմպիական կոմիտեն նախագահ Ժակ Ռոժեի գլխավորությամբ հաստատի այս մարզաձևը։ Ինչ որ նորություններ կան, ինձ թվում է այս հարցը հետաքրքրում է մեր հերոստատիտողներին և ընդհանրապես մարզասեր հասարակայնությանը։ Այո, ասեմ, որ ուրախություն մեզ Պեկինում կայացած օլիմպիադայի ժամանակ մեր ուշու սանդան մասնակցեց աշտեն ցուցադրական, ստացել են մեդալներ, վկայականներ, բայց չի համարվել օլիմպիական մարզաձև։ Բայց մյուս մրցաշարին, Լոնդոնում կայալը, արդեն օրինական և պաշտոնական քայլարվի, որ օլիմպիական մարզաձև է։ Եվ մեր միջազգային ֆեդերացիայի նախական ընդգրկել են օլիմպիական կոմիտեի նախակայության կազմի մեջ։ Դա մեծ օգուտ առաջ ընթացել է ուշուի համար։ Եվ վերջի ամենակարևոր հարցս, որը կոնկրետ պատասխան է պահանջում, թեև կարծում եմ, որ դու կարող եք նաև խույս տալ, ասելով, որ դեր ժամանակը չէ։ Մարզիչ Հրաչ Կարապետյանը երբ է տալու աշխարհի չեմպիոն, կոնկրետ։ Տա աստված, մյուս տարի օգոստոս ամսին Կանադայում Գրիգորյան Արմանը մասնակցելու է աշխարհի առաջնությանը, և հույսեր ունենք, որ տալու ենք նորից աշխարհի չեմպիոն ենք տալու։ Մեծահասակների առաջնությունը։ Այո, մեծահասակների առաջնությունը տեղի է ունենալու Կանադայում, և Արման Գրիգորյանը մասնակցելու է այդ աշխարհի առաջնությանը։ Մեծ հույսեր են, որ առաջին տեղը կանգնելու կամ միգուցե մեդալ ենք բերելու, որովհետև շատ դժվար է մեծահասակների այդ առաջնությունը, և իր քաշային կարգում կան լավ մարզիկներ։ Այս հարցը չի առնչվում, ասեցի վերջին հարցս, որովհետև դրանք պրոֆեսիոնալ որակներ ունեին։ Շիրակ աշխարհի սպորտ հաղորդաշարի մասին ինչ կարծիք ունեք։ Շիրակ աշխարհի մեծ ուրախությամբ եմ ես նայում այդ հաղորդումը, որովհետև շատ երկար ժամանակ այս կարգի հաղորդում տեղի չի ունեցել։ Շատ կարճ, շատ հագիճ, շատ թեթև, թափանցիկ լուրեր է տեղի ունեցել։ Իսկ այս մենք գիտենք, որ 2-7 օրերը պետք է նստենք և մեր մարզի սպորտի լուրերը տեսնենք, նորությունները, հաղորդումները, և շատ շնորհակալ ենք ձեզանից, Շիրակ ստուդիայից, որ այդ ուշադրությունը երկար ժամանակով տրամադրվեց սպորտսմեններին։ Իսկ այժմ խոսենք կոնկրետ արդյունքների մասին։ Արարատի և Արագածոտնի մարզերի բացառաշնություններում մեր համակարգակցի պատվիրակները հանդես եկան բարձր մակարդակով և նվաճեցին 4 առաջին, 2-ական, 2-րդ և 3-րդ կարգի մրցանակներ։ Արարատում պատվոարտակի ամենաբարձր աստիճանին կանգնեցին Լևոն Գյուլնազարյանը, Արման Գրիգորյանը, Հարություն Սողոյանն ու Արմենակ Բակմազյանը։ Իսկ Արագածոտնի մարզի ստուգատեսում Լևոնի, Հարությունի և Արմենակի հաղթական մարտերի շարանը կրկնեց դպրոցահասակ Վահան Ավակյանը։ Արարատի մարզում Արման Գրիգորյանն ու մեկ այլ ուժեղ մարզիկ Խաչատուր Շալյապինը մասնակցեցին 5 ռաունդանոց պրոֆեսիոնալ մենամարտերի և նորից ապացուցեցին իրենց բարձր կարգը։ Հավելենք, որ ուշու սանդային մեծ ուշադրություն է դարձնում մարզաձևի պատվավոր նախագահ Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահ Սերժ Սարգսյանը։ Նա ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Հրաչ Կարապետյանին միշտ էլ ծարակշիր օգնություն է ցույց տվել և իրավմամբ պահանջում է բարձր արդյունքներ աշխարհի ու Եվրոպայի առաջնություններում։
իսկ մարզիչ Տիրխույսը կապում է այս պատանիների հետ։ Նա իր հոգու խորքում համոզված է, որ նրանցից յուրաքանչյուրը իր պատմությունը կկերտի։ Ուստի և այս սաներին ճանաչված գյումրեցի մասնագետը մարզում է մեծ նպատակամաղվածությամբ։